Հայկական նիստին տասկում դատարանը հարցրեց արդյոք ունենք ինքնաբացարկի միջնորդություն թե ոչ, որինի պատասխան խնդրեցինք որոշ պարզաբանումներ տա, մասնավորապես թե ինչի է անհապաղ քնվելու փոխարեն արդեն երրորդ օրն աստեյության, որ քնվում է, որովհետև սա օրենքով համարվում է խախտում։ Իհարկե սա մեր պատկերացումներով այլ նպատակներ ուներ, բայց հետագայում կհասկանանք։ Սա ուղղակի բարձրաձայնա, որ այս պայն նման խնդիր կար, բայց գեր խնդիրը, որ այսօր մենք բարձրաձայնեցինք, դա արդյոք գործը իրեն ձեռքով է մակագրվել թե ոչ, եւ եթե ձեռքով է մակագրվել, կան երաշխիքներ, որ օրենքով սանված կարգը պահպանվել, հա։ Ես ուզում եմ նշել, որ ավելի պարզ դինի, ցանկացած գործ որևէ դատավորի մակագրելիս պետք է պահպանվի այնպիսի կարգեր, որպեսզի պատահական ընտրությունը լինի։ Այսինքն ցանկացած գործ պետք է իմանանք շատ պատահական հայտնվեց ըստ դատավորի մոտ, ոչ թե դատանի նախագահան ընտրեց բոլոր դատավորներից կոնկրետ դատավորին, ինքը որոշեց, որ այս դատավորին պետք է տա, որովհետև պայմանական այս գործի դեպքում ինքը վստահ, որ այս դատավորը կբավարարի այս միջնորդությունը, ոչ թե այսպես պետք է լինել, պետք է ինքը հստակ կարգերով կամ այբենական կարգով, ըստ հերթականության կամ այնպիսի կարգերով պատահական, որ բոլորը իմանան, նույն դատավորը պետք է իմանա, որ ինքը պատական անտրված, իսկ այս պայն նման ապահովներ չկային։ Ավելին ասեմ, ես արդեն 2 օր է դատան նախագահային հարցումներ եմ ուղարկում եւ պատասխաններ եմ ստանում։ Ստացած պատասխանից եւս ակնհայտ է, որ դատան նախագահան չի պահպանել գործերի մակագրման պատականության սկզբունքը, եւ սա միանգամից նշանակում է, որ դատանը համարվում է օրենքի իման վրա չստեղծված դատարան։ Օրենքի իման վրա ստեղծված դատանը դա արդար դատաքննության սկզբունքի պահպանման համար կարևորագույն կետն է, եւ եթե սա չկա, մնացած ամեն ինչ, ինչ էլ անեն, անօրինական է լինելու։ Մենք հետեւաբար դատավորին ինքնաբացարք հայտնեցինք։ Տեսեք, մարդու իրավունքների պաշտպանը վերջերս հայտարարություն տարածեց եւ իր հայտարարության մեջ նշեց, որ ուսումնասիրություններով ինքը եւս պարզելա, որ որոշակի հնչեղություն ունեցող գործեր, կարեւորություն ունեցող գործեր որոշակի կատեգորիայի քնվում են կոնկրետ դատավորներ։ Հիմնական կան դատավորներ, որոնք որ մեկուսացվել են, իրենց այսպիսի գործեր երբեք չի մակագրվում, եւ կան դատավորներ, որոնց որ հենց մակագրվում են։ Հիմա դատանում հարց բարձրացեցինք, որ մասի մեջ է ըստ էության գտնվում նախագահու դատավորը, քանի որ այս գործը հենց այս պրոցեսն է ցույց տալի, որ խիստ կարևորության հասարակական հնչեղություն ունեցող գործը մակագրվել է իր։ Այսինքն դատավորների մեջ է, որոնց որ մակագրվում են այսպիսի գործեր։ Հիմա հարց, առնվազն գոնե ինքը պետք է այս հարցը բարձրացնի, թե ինչի է իրեն մակագրվել, եւ մենք ենք այս կասկածը բարձրացնում, որ քեզ հատուկ ատրվել այս գործը։ Գիտեք, ես հիմա չեմ ուզում շատ խորը առաջ գնամ, ասեմ իրականում այդպես է։ Եվրոպական դատան իր նախադեպերով ասում է, եթե կա օբյեկտիվ կասկած, որ յուրաքանչյուր մարդ կարա մտածի, որ իրականում, քանի որ կարգը չի պահպանվել, դատավորին հատուկ ատրվել, ուրեմն օրենքի խախտում է, եւ այս հիմքով արդեն ինքը չի կարող այս գործը քննել։ Սա ինքնաբացարկի մի մասն է այս պահին։ Մենք իրականում այլ հիմքեր եւս ունենք, շատ խորը արդեն, որոնք որ ըստ անհրաժեշտության կներկայացնենք հաջորդ դատական նիստերին, բայց այս պահին վիճարկում ենք այն փաստը, որ դու օրենքի իման վրա ստեղծված դատարան չես հանդիսանում։ Այսինքն այս պահին ինքնաբացարկի միջնորդության քննությունը կիսատ է մնաց։ Չէ, ինքնաբացարկի միջնորդությունը այս հիմքով ներկայացրել ենք, դատանը գնացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, որոշումը հրապարակվելու է վաղ առավոտյան 10-ին, որից հետո դատական նիստը շարունակվելու է։ Պարոն Սարգսյան, եւ դատավորը որևէ կերպ հարկամարեց բացատրել, թե ինչու է օրեր անց Գիտեք, դատավորը ասաց, որ ինքը ծանրաբեռնված է եղել դրա համար, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ այս միջնորդությունը անհապաղ քննության ենթակա միջնորդություն է։ Ավելին ասեմ, դատանի նախագահան էլ պատճառաբանել էր, որ ծանրաբեռնվածությունն է դատավորների հաշվի առնել, որ իրեն է մակագրել, այսինքն ենթադրում է այդ պահին դատանի նախագահան իբր ստուգել էր, տեսել էր, որ ծանրաբեռնված չի դրա համար ատավը, բայց պարզվեց, որ լավ էլ ծանրաբեռնված է եւ իր այդ դրա հիմքով հետաձգվել։ Այսինքն սա եւս լրացուցիչ կասկածի տեղի կատալիս, որ հատուկ ուղակի կապ չունի, թե դու ինձ ծանրաբեռնվածություն ես, այս գործը պետք է քննես դու, որովհետեւ դատան նախագահան այդպես է ցանկան։ Մեծ հարց է դատան նախագահան ասա ցանկացել թե չէ, դուց հերանել ասել են թե ինչ պետք է անի եւ այլն, բայց սա արդեն այս պայն անիմաստ է քննարկման ենթակա, որովհետեւ երաշխիքը պետությունը պետք է ապահովի, որ օրենքի իման վրա ստեղծված դատարանի կողմից ակամ չկա երաշխիք, չկա օրինական դատարան։ Պարոն Սարգսյան, եւ ձեր գրառումներից Facebook-յան կարելի է ենթադրել, որ դուք հիմքեր ունեք պնդելու, որ ԲԴԽ-ն ինչ որ լուրջ անօրինական գործողություն է կատարել։ Ինչի մասին է խոսքը, կամ հարամասնակ։ Ուրեմն բարձագույն դատական խորհրդը այն կոնկրետ բովանդակությունը չեմ ասի, իր որոշման մեջ արտատպել է դատախազության միջնորդության որոշակի հատված, որը որ մեղադրանքի հետ որևէ կապ չունի։
Այսինքն այն իմաստով, որ նման մեղադրանք չկա, բայց անուղակի մեղադրում են, կարելի ասել, այլ բնույթի հանցագործության մեջ նաև, կամ առավել ծանր հետևանքներ առաջացնող հանցագործության մեջ, ըստ պայն, քանի որ բովանդակություն չեմ ասում, ձևակերպումը բնութագրելը մի քիչ դժվարանում է, բայց այն ինչ որ իրենք նշել են, դա հաստատող փաստական տվյալներ ԲԴԽ-ին ներկայացված չի եղել։ Դրանով մեղադրանք չկա, դա նոր դրվագի մասին չի խոսքը, ուզում եմ ավելի հստակ ասեմ, վերաբերում է այս իրավիճակին, բայց այստեղ այնպիսի դիտավորություններ են վերագրել առնվազն, որը որ բացարձակ անթույլատրելի էր առանց փաստական տվյալների եւ նույնիսկ փաստական տվյալների պարագայում նման ձևակերպում ու բարձրագույն դատական խորհրդի կողմից ուղղակի աբսուրդը անթույլատրելի, հա։ Բարձրագույն դատական խորհրդի ձևակերպումները, այսինքն ինքը կալանավորման որոշում էր, եթե հիմա դուք կարդաք, որովհետեւ այդպիսին միջնորդություն ներկայացրին, արտատպել են եւ վերացել են բնույթով ինքը կալանավորման որոշում էր։ Հիմա եթե մենք այս մասով խորանանք, կտեսնենք, որ խնդիր կա, բայց քանի որ գրառումներից խոսեցիք մի կարևոր հանգամանք, տեսեք, դեռևս ես Բորիս Բաշխանի պաշտպանը չէի, փաստաբան չէի, նույնիսկ չէի հանդիպել նրա հետ, բայց 2000 հենց փետրվարի 1-ին, երբ որ ԲԴԽ-ն բավարարեց միջնորդությունը, ես իմ Facebook-յան էջում գրառում կատարեցի, որ քանի որ ԲԴԽ-ն բավարարեց, ուրեմն կալանավորման հանձնարարությունը տրվելու է Դավիթ Աղամանյանին։ Հիմա հարց, որտեղից էս դրա մասին կարող են իմանալ, եթե դեռևս մակագրություն չկա։ Ինչի՞ էս քան դատավորի մեջից հատկապես որոշեցի այդպես եւ կռահեցի էս փաստը։ Այսինքն բոլոր նախորդ գործերը, նմանատիպ բնույթի գործերը, դատա նախագահի վարկագիծը կամ այսօրվա իրադարձությունները հենց դա են վկայում եւ միանշանակ այդ ճիշտ կողմնորոշվեցին, որ իրեն ամակագրվելու։ Սա եւս արդեն ինքնին պետք է կասկածի տեղիք դա, որ դատավորը այս պայն պատահական չի ընտրվել։ Եվ ներություն գուցե ձեզ լրագրողները հարցրել են կրկնում, բայց չգիտեմ հարցրել են թե չէ, ինչու Բորիս Բախշյանի նկատմամբ, ներողություն, Նվեր Մկրտչյանի նկատմամբ դատավորը որոշել է, որ պիտի ոչ թե նրան բերման ենթարկի, այլ կայացնի կալանավորելու որոշում։ Ինչն է պատճառը, այլընտրանք կար բերման ենթարկելու։ Ուրեմն այլընտրանք կա, բայց դա չի նշանակում, եթե կայլ ընտրանք, հենց այլ ընտրանք նշանակում է, որ երկուսից մեկը, դատավորը ներքին համոզման որպես դատավոր գտել է, որ էս մեկը, հիմա այսօր եկել են քնիշն ու դատախազ, ասում են դու ունեիր այլ ընտրանք, բայց դու ընտրեցիր այն մեկը, այսինքն դու իրավունք ունեիր ընտրելու, բայց ինչի՞ էս մեկը չընտրեցիր։ Իսկ բա դատավորի ազատությունը, անկախությունը, ներքին համոզմունքը, այսինքն սկզբունքները որևէ կապ չունեն, մնում է միայն սպասենք, այսինքն սրանց հետո դատավորները նստեն սպասեն, որ տեսնեն թե ինչ է ասում, օրինակ դատախազը կամ ոնց կգնահատի քննիչը, որ ինքը անի։ ԲԴԽ-ի որոշումը տեսեք մեջը գրածա, հատկապես այն պայմաններում, երբ որ դատախազը նման դիրքորոշում արտահայտել, որ ավելովա բերման ենթարկի, այսինքն չի նշանակում հատկապես դատախազը նման դիրքորոշում արտահայտել, դատարանը լսում է կողմերի դիրքորոշումները եւ որոշում է կայացնում փաստերի եւ ներքին համոզման հիման վրա։ Հիմնավոր կասկած կալանավորման կա, ըստ դատախազության կա, մեղադրականը ուղարկել են դատարան, խափանմիջոցի հիմք կա, ըստ դատախազության կա, որովհետև ստորագրություն են ընտրել, իսկ խափանմիջոցի հիմքերը կալանքի եւ ստորագրության դեպքում նույնն է։ Երբ կարող է ստորագրությունը փոխվել կալանավորման, երբ որ ստորագրության պայմանները խախտվում է։ Պայմանը խախտել է ստորագրության, այո, խախտել է, ծանոթացնելով չի եկել։ Իրավունք ուներ դրանից հետո կալանավորում կիրառել, իրավունք ուներ։ Հիմա դուք եկել եք ասում եք, մենք գտնում ենք, որ չպետք աներ, կարող էր այլ բան աներ, կարող էր ուրիշ բան էլ աներ, կարող է 5 անգամ էլ չգա, դատավորը գտնի, որ այս պայն չեմ գտնում, որ կարիքը կա։ Ես կներկայացնեմ դատախազության կոլեգիայի դիրքորոշում, որտեղ իրենք են ցույցում տալիս, որտեղ ասում են յուրաքանչյուր դեպքում, երբ որ հանկարծ չեն գալի խափանմիջոցի պայմանները խախտում են, անմիջապես պետք է խիստ արձագանքի արժանան այս իրավիճակը։ Այսօր եկել են, իրենք ուրիշ բաներ են ասում, բայց դրան ըստ հաջորդականության կանդրադառնանք, որովհետև վաղը, եթե շարունակվի դատական նիստը, եւ վստահ եմ, որ կշարունակվի, այս առումով մենք մանրամասն կներկայացնենք նաեւ մյուս խնդիրները, այս ապօրինությունը վարույթի եւ մի հարցել, պան Բախշյանի դեմ ցուցմունք ով է տվել։ Լսեք, որպես այդպեսին այն ինչ որ մեզ են ներկայացրել, նրա դեմ որևէ մեկը ցուցմունք չի տվել։ Այն ինչ որ ես խոսում եմ պարոն Բախշյանի հետ, անհնար է օբյեկտիվ իրականության մեջ այնպիսի բան, որ նրա նկատմամբ օբյեկտիվորեն մեկը ցուցմունք տա, որովհետև բացարձակապես նման հանգամանք չկա։ Սա հասարակ սովորական դատական process է եղել, հասարակ ասելով, որ դատավորի գործունեությունը եղել, այդ ընթացքում այսպես է գտել որոշում կայացել։ Պայմանական, ամբողջ մենք գտնում ենք օրինական, բայց պայմանականորեն գտնենք, որ հանկարծ ինչ-որ մի հատ խախտում արել, իսկ խախտումը արդեն վերածվել է անցագործության, դա բողոքարկեիք հարգելի դատախազություն, վերականգնիչ դատարան։
Բայց եթե չեք բողոքարկել, այսօր եկել եք, էսի չեք ասում դուք։ Բացի դատախազությունից ով է դժգոհ պարոն Բախշյանի կայացրած որոշումը։ Մեր ունեցած տվյալներով այս պահին գործի նյութերում որևէ դժգոհ մարդ չկա, բացի պետական շահագրգիռ մարմինները։